Բարևսիրել ելում ընտիրներ, մենք արժբոլվիր մեջ գտնվելով IPFM ունի մեծ առավելությունը, որ մեր կողքը կա պատվելի Ժիլբեր Լևոնյանը եւ պատվելի Ժիլբեր Լևոնյանը ոչ միայն Ալֆորվիլի հայ ավետարանական եկեղեցու հովիվ է, այլ ոչ անսնասեր մարդ եւ ամեն անգամ որ իրեն հյուրեր կան, այդ հյուրերը գուզե բաժին հանել մեզի իրենց ծանոթացնելով առաջին հերթին, երկրորդ արի տալու մեր ունություններուն ծանոթանալու և երրորդ հայ ավետարանական եկեղեցու գործունեության մասին մեր ճամփով նաև այսպես բաժնելու տեղեկություն և այս անգամ հետաքրական տեղեկություն, որտև մեկ տարու կյանքի գործունեության մասին պիտի խոսին հայ ամերիկայի հայ ավտարանչական ընկերակցության եւ պիտի տեսնենք թե ինչպիսի աշխարհակրականություն ունի աշխարհով մեկ տարածված, ինչպիսի գործունեություններ ունի եւ բնականաբար մեր հյուրին հետ, որ այսօր բարոն Զավեն Խանջյանն է, գործադիր դնորեն ամերիկայի հայ ավտարանչական ընկերակցության, մենք պիտի փորձենք այս բոլոր տեղեկությունները ունենալ եւ բաժնել ձեզ հետ սիրելուն ընտիրներ եւ բնականաբար պատվելին հետ պիտի քննարկենք հայ ավտարանչական, ամերիկայի ավտարանչական ընկերակցության հարյուրամյակը, բայց նաև Փարիզի Իսիլենյանի եկեղեցու 90 ամյակի տարեդարձը, որ պիտի նշվի 10 հունիսին, եւ այդ մասին պիտի խոսենք, բարի եկացեք Բարոն Խանջյան, առաջին հերթին ինչու հայ ավետարանական եկեղեցի եւ ինչու հայ ավետարանչական ընկերակցություն, այդ մեկ չն ինչ կփոխի։ Ավետարանչական ընկերակցությունը, որ հիմնված է 1918-ին Massachusetts նահանգի մեջ, եղած է հայ ավետարանական եկեղեցիի ավետարանչական թևը, missionary arm, այնպես որ այդպես կոչված է, զայն թարգմանելով missionary, փարեն, ավետարանչություն ընել, ավետարանը տարածել, ավետարանը քարոզել, այդպես որ հայերեն թարգմանությունը այդպես եղած է, և AMA-ը, որ անգլերենով Armenian Missionary Association of America, կոչված է ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցություն, իսկ եկեղեցին, որ հիմնված է 1846-ին Կոստանդնուպոլսո մեջ, կոչված էր հիմնադրության օրեն հայաստանյաց ավետարանական եկեղեցին, հիմնված լալով ավետարանի վրա, ուրեմն փարին որոշ հոլովումներն են եւ իմաստներու փոքր տարբերություններն են, ավետարանական եկեղեցին ավետարանական է, իսկ ավետարանչականը անոր բատկամը և առաքելությունը դարաձող կորզնություն ունեցող կազմագերպությունն է։ Այս կազմագերպության մասին արդյոք կարելի է ասել, քանի ամերիկայի անունը կգրե, որ ինքը ամերիկային ղեկավարված է և դեպի աշխարհ տարածված, թե արդեն ինքը համասփյուռքյան կազմագերպություն է իր ղեկավարությամբ և գործունեությամբ։ Հիմնված է ամերիկայի մեջ, Միացյալ Նահանգներու մեջ, կազմված լալով գամ ձնող ունենալով այդ օրերուն 1918-ի արևելյան Միացյալ Նահանգներու հայ ավետարանական եկեղեցիներու միությունը, ուրեմն այդ օրերուն Կալիֆորնիան զատ միություն էր, առանցին միություն ուներ, իսկ արևելյան Միացյալ Նահանգները առանցին, և եղած է անգախ էությունը, ամերիկյան անգախ էությունը, արձանագրված է Նյու Յորքի մեջ 1921-ին, և ուրեմն 100 տարվա գործունեություններ գվարե, ղեկավարվելով Միացյալ Նահանգներու արևելյան շրջանեն։ Իր գործունեությունները կդարածվին 5 երկրակունտի, 5 ցամաքամասերուն վրա, այսօր գործունեությունները համաշխարային են և իր թաշտը լայն է, ընդգրկելով ամենուրեք, ուր հայություն գոյություն ունի, բայց պաշտոնապես և իրավականորեն ամերիկյան գետրոն ունի և ամերիկյան ղեկավարություն ունի։ 24 երկիրներ մոտավորապես, նշեցիք արդեն բոլոր ցամաքամասերուն վրա, Հայաստանի բաժինը երևի հարյուրի բաժինը Հայաստանն է։ Այո, 1988-ի երկրաշարժեն ետք ավետարանչականը Հայաստան մուտք գործեց, անգախութենեն առաջիսկ,
երկրաշարժ ինքնին բնականաբար ցնցեց հայ ժողովուրդը ամենուրեք, եւ ավիդարանչականը եղավ առաջին գազմագերբություններեն մեկը, որ մուտք գործեց հայրենիք օգտագարը լալու համար աղեդյալներուն եւ զոհերուն, որը մեկ 1991 թվականին կրանցվեցավ Հայաստանի մեջ, թե որպես հայաստանյաց ավետարանական եկեղեցի և թե որպես ավետարանչականի, ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության հայաստանյան մասնաճյուղը։ Այդ ժամանակենի վեր գործունեություններու դոգոսները և դվյալները բոլորովին փոխվեցան, շրջվեցան, և Հայաստանը, որ մինչ այդ ընդհանրապես զերո ներդրում ունեինք այդ տարածաշրջանի մեջ, որ մենք հայրենիք կգոչենք, այսօր գրեթե մեր բյուջեի և ծառայություններով արյուծի բաժինը ունի 50-100 ավելի, մենք այնտեղ մեր գործունեության թե աշխատանքային չափանիշը և թե բյուջեական դոգոսը։ Վերաբատվելի արդյոք Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցությունը գործունեություն ունի Ֆրանսիայի մեջ։ Հարցը հետևյալն է. արդյոք Ֆրանսիայի հայ ավետարանական եկեղեցին, գիտենք մենք ունի մի քանի գազմագերբություններ, Էսպահ Պողլարմենի և ուրիշներ, անչադ են նույն ընտանիքի մաս կազմելով հանդերձ, թե արդյոք օրգանիկ կապ կա այս ընկերակցության հետ։ Մենք դարիների վեր շատ մտերիմ գաբեր ունինք ավետարանչականին հետ, և իսկապես կուզեմ քննադել այս աշխատանք և այս գաբերը։ Երեք տեսակ գաբ ունինք ավետարանչական և Ֆրանսիայի միության։ Առաջինը, ավետարանչական ամեն տարի նյութական գոգնե մեր գալվածներուն նորոգությունը, գամշինությունը, լա մեր ամարային ճամբարները, լա ֆոնտանելլա սոսը, Ալա մեդի գրեցիներ, երբ պետք է որ վերաշինություն ունենք, կամ դեմը պետք է աշխատինք և ստեղծենք, միշտ գտիմենք ավետարանաշագանի և իրենց սիրահոժար անշուշտ չապով, բայց մասնակցությունը գպերեն։ Երկրորդը, 88-ն ի վեր ավետարանաշագան և Հուսահաստանի համար շատ մտերիմ համագործակցություն ունենք։ Ես գիշեմ, թե առաջին անգամ 1990 թվականի, երբ ձաղացորի մեջ առաջին քրիստոնյա ջամբարը ռինգ, երբ թեր կոմունիստություն էր գրնակ երևակայել, ավետարանչական և Հուսահաստանի համար միասին երդասարդներ ամերիկայեն կային, ֆրանսեն կային, հովիվ Բադվի Դանիել Ալբարյանը, ես հովիվ միասին աշխատեցանք և մեր գաբեր զորացան, և մինչև այսօր, Եվ վերջին քերեցիկ բդուղն էր Սիսիանի պացումը, Սիսիանի մեջ շատ քերեցիկ շենք մը վերանորոգվեցավ, ուր որդի եկեղեցաշենք է, թեմանուներուն համար ջամբար է, և հոն ավերանչական և Հուսահաստանի համար համագործակցություն ունեցանք։ Եվ երրորդ տարմը գա, որ ինձ շատ յուրահատուկ է, ավերանչական և Ֆրանսիայի միությունը համագործակցին Եվրոպայի մեջ։ Ես դարիները ի վեր Եվրոպայի հայ ավետարանական եկեղեցիներուն նախական եմ, և գրնամ ասել, թե ավետարանչականին շունչով, դեսիլքով է, որ 20 տարի առաջ սկսանք այդ ծառայությունը, և միշտ գաբի մեջ ենք իրենց առաջնորդներ ունեն, և վերջ այս ուղությամ գրնանք խոսին։ Մենք պիտի խոսինք նաև չմոռնանք, որտեվ կարևոր է մեր ունոթիներուն հիշեցնենք, որ ճարագի օր տեղի դունենա, ուրեմն աղոտք արարողություն ժամը 10-ին և Իսիլեմուլինոյի եկեղեցվո մեջ, որում պիտի հետևի նաև հանդիպում փոքր կոկտել եկեղեցվո պարտեզի մեջ, նշելու համար երկու այս տարիտարձները, թե Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության 100-ամյակը և թե հայ Փարիզի Իսիլեմուլինոյի հայ ավետարանական եկեղեցվո 90-ամյակը։ Եվ արդեն մենք ժողովուրդ դարձած ենք, որ սկսած ենք տարեթարցները 3 թիվով նշել։ Ինչ իմաստ ունի Պարոն Խանջյան ցեզի այս երևույթը, որ թե ցավալի է, որ մենք հող կորսան ցուցած ենք, բայց թե 100 տարի առաջ այդ մեկ հոգին, որ տանկարանի մեջ պետք է մնար, մենք արդյոք միլիոններ ենք տանկարանները դուրս։ Ինչ խորհուրդ կբերի այս երևույթը այսօր մեզին։ Խորհրդանշական է շատ հիշեցնել մեզ մտի գնողներուն, ունգնդիրներուն, թե երկու կարևոր
հայրամյակ ներգան այս տարի, որ գնշվին ավետարանչականի հայրամյակի նետ, որոնք ընտանրապես նաև մեր ասկի պատմության հետ շատ մոդեն արնչություննին, որոնք գլխավորը առաջին հանրապետության հայրամյակն է։ Այս երկուքը նվազագույն առաջին հանրապետությունը և ավետարանչականը ծնունդն են հետ եղերնյան մեր հարության, հետ եղերնյան հայ ժողովրդի հարության խորհրդանիշն են։ Այդպես էր Հայաստանի Հանրապետության սկիզբը, քոյությունը 2018-ին, երբ անհատական կյանքի նահատակության քնով և զողությամբ հայ ժողովուրդը կարողացավ այդ դժվար օրերուն պայքարել, հաղթանակել և անկախություն հռչակել, իսկ ավետարանչականը ուստր քաղաքի մեջ Մասաչուսեթսի դեսնելով այդ ժողովրդի ցեղասպանության փրկված, ցեղասպանությունը ժողոբրած մեր այրիներուն և որբերու վիճակը հարապական անապատներու մեջ որոշեց, ավետարանչական եկեցին որոշեց քոյության գանչել ավետարանչականը, որպեսի ծերք երկար է մեր ժողովրդի այդ մնացորդածը փրկելու համար։ 100 տարին 10 տասնամյակներ մենք զանազան հոլովույթներ է անցած ենք բնականաբար, և ուրեմն այդ դժվար օրերու հարության առաջին օր, առաջին երևույթեն մինչև այսօր շատ տոնփոխված է մեր ասկային կյանքի մեջ, ասորտնությամբ, առաջնորդությամբ և հայու ճարդար ցերքով մենք կարողացած ենք ոչ միայն փրկվել, այլ նաև զարգել, զարգանալ, դարածվել և Փառքաստծո 1951-ին ի վեր գրգին գորիզմ ունենալ մեր անգախ հայրենիքը, հուսալով, որ այդ լույսի շողը, որ նորոգվեցավ 2018-ի մայիսին, մեզ բոլորս հայրենիք կանչե և հայրենի հողին վրա շարունակենք մեր թուրքի որոշած այդ ճակատագրի պեգանումը և մեր հարության շարունակությունը։ 100 տարվա այս հարապանը հերավորության վրա, եթե մեկնային պատմությունը, հոլովիտներու մասին դուք խոսեցաք, զարգացումներ ապրեցավ այս կազմակերպությունը ինչպես ուրիշներ, և ընդհանրապես սպյուրքյան պայմաններու տակ, այսօր երբ կտեսնենք մեր սպյուրքը արդյոք, կարելի է ասել, որ մենք կրնայինք ավելի լավ, ավելի ճիշտ աշխատիլ, մենք կրնայինք ավելի արդյունավետ աշխատիլ, այն գործները, որ ունեցած ենք թե լեզվական, թե երիտասարդության ցուլման և այլն, չերտալ այդ գործներուն, և հիմա, որ անցյալի մասին պիտի չխոսինք, այլ ապագայի մասին, ինչ կարելի է անել Հայաստանը տնելով մեկ կողմ և պահելով իր առյուծի բաժինը, սփյուրքը արդյոք վերակազմակերպման և համագործակցության նոր դաշտի կառուցի։ Իմ անձնական համոզումս հստակորեն այն է, թե սփյուրքը առանցին և ինքնանպատակ էությունը չէ։ Չէ եղած և պետք չէ ելա։ Եվ այս սկսելով թարերու ընթացքին մեր ասկային քոյության հոլովույթի վիճակեն փխած բոլոր սփյուրքներեն, որ բնականաբար այսպես սկայացավ 1915-ի ցեղասպանության փորձեն ետք։ Մենք սովետական շրջանին բնական է ուրիշ միջոց չունեինք, և ինչպես հիշեցինք այդ հոլովիտները, որ անցանք սկզբնական շրջանին, մեր քոյության ճանապարհին վրա մղած պայքարի երևույթներն են, երբ առաջին անգամ ոտքի կանգնելու սկսանք մեր կյանքը շարունակելու, մեր ծնողները ամեն զողություն աչքարին, որպեսի հաջորդ սերունդը ուսում առնե, զարգանա, առանց շեշտը տնելու և առանց լուսարձակները կոչելու կամ փանալու ցեղասպանության վրա և կամ ցեղասպանության հադուցման վրա, փամը, որ նույնիսկ չէին կոչերզան մինչև 50-ամյակ, մինչև 1965։ 1965-ին, երբ քաղաքականացավ մեր ցեղասպանության ոգեգոչումը,
գրգին իմդի ունենալով ոչ մի անարդարություն, արդարությունը հավիտենական կանչմն է և գոչմն է, բայց միշտ սակայն նաև հադուցումը, հայրենիքի մը գերդումը, որովհետև մեր ցեղասպանությունը ոչ միայն մարդ գործընծուց, ոչ միայն մեր ժողովրդի գեսը նահատակվեցավ, այլ մենք մեր հայրենիքի 90-100 հողերը գործընծինք, մենք մեր հայրենիքը գործընծինք, մենք Հայաստանը գործընծինք, այնպես որ մեզի համար նաև քաղաքականացավ, որովհետև մենք սկսանք պայքարել հադուցման ճանապարհին, պահանջելով նաև մեր հայրենիքը. Այսօր հայրենիքը անկախ է, 27-28 տարիները ի վեր, դարբեր վիճակներ կան Սփյուռքի մեջ, և այդ վիճակները բոլոր առողջ չեն։ Առնենք միջին արևելքը, որ եղած էր մեր քաղուտներու ամենա փափախուն սիրտը մոտ 100 տարի, մոտ 70-80 տարի, այսօր իր քոյությունը վտանգի տակ է։ Սուրյո վիճակը բոլորս ծանոթ ենք, սուրյահայությունը գործընծած է իր երանտը, իր քոյությունը, իր մեծամասնությունը, և որքան որալ չեր մլա անոնց ասկային ինքնագիտակցությունը, Սուրյան և սուրյահայությունը նույն վիճակը չներգայացներ։ Առանց հուսահատության բանտնելու միջին արևելյան քաղաքները, աբական ալպավական դժգույն է այդ շրջանի մեջ, որում փաստտեսած ենք նախորդ 30-40 տարիներուն շարունակական նոր հոսքերով, նոր հերացումներով, ալիքներու հերացումներով, ուրեմն այդ վիճակը լավատեսություն չներշնչեր, ընդհանրապես հակառակ մեր բոլորին գամքին, որ օգտակար լանք եղածը բահելու և գյանքի գոչելու օգտակարը լալու։ Երկրորդ, հսկայական դեմոգրաֆիկս փոփոխություններ դե ունեցան Եվրոպայի մեջ, Եվրոպա մեծակույններ և ամերիկաներու մեջ, ուր հայաստանյան արդաքախտը նոր քաղուտները ստեղծեց։ Եվ այս քաղուտները այս գարջ շրջանին, 25 տարվա շրջանին, գարելի չէ անոնց մե ագնգալել այն, ինչ որ մեր ժողովրդի քնական զարգացումը կպահանջի, երբ եթե մենք շարունակեինք ապրիլ հայրենիքի մեջ, ուր պայմանները նպաստավորեին, և այդ արդաքախտը չբադայեր, հայրենիքի մեջ մեր զարգացումը և հարաշտիմությունը բնականաբար շատ ավելին պիտի լար։ Հիմա անգասկած դժվարության առջև գտնվի Սփյուռքը, բայց հուսամ, թե ես մայիսյան փոփոխությունները հայրենիքի մեջ մեզի գրգին ուղղություն կտան մեր շեշտը տնելու դգար քաղուտներու հայրենիք փոխանցման, հայրենիք վերադարձի և հայրենիքը հզորացնելու և զորացնելու ուղղության։ Ավելարանչական շեշտ գտնե, թե ամեն միջին արևելքի մեջ գտնվող հայ ընտանիք գամավորապես, եթե որոշել լքել իր հայրամյա այդ օրրանը, որ եղավ մեզի համար անշուշտ գայքմա, փրկության գայքմը, այսօր եթե որոշում առնեա ցկել այդ տեղերը, մենք օգտակար կլանք զանոնք ուղղելու հայրենիք, հասցեակրելու հայրենիք, հաստատվելու համար հոն, թե փրկելու զիրենք և օգտակար լալու հայրենիքին։ Գրգին ասեմ, ամբողջ աշխարհի մեջ ծրված սփյուռքահայության օգտակար լալու դրամատրությունը, ծառայությունը հայրամյա փաստ մնե մեզի համար, ծառայություն մնե, և ուղղաչ է միայն ավետարանական համայնքին, բացարձակապես ոչ, մեր ծառայությունները 95-100 ուղղված է ոչ ավետարանական համայնքին, հատկապես կարգում մարզերու մեջ, և անպայման պետք է հիշել գրթական մարզը, հայրենական եկեղեցին եղած է գրթության փարոսմը, 19-րդ տարու մթության և խավարի մեջ գտնվող Օսմանյան գայսության տակ հետզող հայ տարածքներուն։ Արդեն պարզապես պատմության համար ասենք և առակ անցնենք, որ Օսմանյան գայսության տակ
կային հարյուրավոր դպրոցներ, տասնյակներով երկրորդական վարժարաններ, որ այն ժամանակվան համար երկրորդական վարժարանը մեծ նշանակություն ուներ, կային բազմաթիվ եկեղեցիներ տարածված ամբողջ այս մեր ծերնշած մեր գործընծուցած հայրենիքի տարածքին, այսինքն ավետարանական եկեղեցին 19-րդ դարու կեսերեն արդեն կազմված էր և ուներ իր հայ հովիվները, ծարայողները, որտև երբեմն գա այդպիսի տպավորություն, որ օդար միսիոնաներն են, որոնք հայ ավետարանական եկեղեցին ստեղծեցին, ազդեցին, բաժնեցին հայ մայր եկեղեցին, ինչպես կկոչենք, այդ դիրումացությունը պետք է մեր հայերու մտքերում մեջ են հանենք, ունեցած է իր պատմությունը ընդունելի կամ ոչ ոմանց համար, բայց եղած է հայկական դրսևորումը, ինչպես որ մենք մի քանի ամիս առաջ Լյութերի վերապերյալ 500-ամյակի հաղորդումը որոնինք, այն ադենալ գար բողոքական շարժում հրոմի եկեղեցու նկատմամբ, նույն պատմությունն է տարբեր իր մոտեցումներով։ Այո, հայ ավետարանական եկեղեցին ունեցած է զուտ հայկական թիմակից և ապրած է և ստեղծած է Զարթոնքը 19-րդ դարու Օսմանյան գարսության մեջ ապրող հայ ժողովրդին համար, ինչպես այդ բոլորը հիշեցիք, արվեցին եմ անորվա, որ նաև ունեինք համասարաններ, մի քանի համասարաններ, ասվազապանական ջեմարաններ, որմե ետք ծեղասպանտեն ետք այդ բոլորը գործընծնելով և բոլորին նման հսկայական վնասներով և զոհերով անցանք միջին արևելք, հարապական ասպնչական այդ երգիրներ, որ մեր պրգված զանքվազները ընդունեցին, ամիջապես այնտեղ գրգին սկսավ գարուցվիլ դպրոցը և իր գողքին եկեղեցին, եկեղեցին և իր գողքին դպրոցը, միջին արևելքի գրտական ցանցի մեջ հայ ավետարանական եկեղեցի ունեցած է հսկայական թեր։ Մեր վարժարաններեն շրջանավարտ եղած են 40-ական թվականներեն մինչև 70-ական, 80-ական թվականները շրջանավարտ եղող հայ աշակերտներու 50-100-ը կրեթե։ Եվ այդ 50-100-ը, որ մեր վարժարաններեն անցած են, անոնց 90-95% եղած են ոչ ավետարանականներ։ Այսինքն մեր ծառայությունը սևերած է հայ ժողովրդի զավակներու վրա, որուն չախչախիչ մեծամասնությունը եղած է Հայաստանից առաքելական եղեցող զավակներ։ Հրադարակչական ինչ աշխատանք կտանի հայ ամերիկայի հայ ավետարանական ընկերակցությունը։ Հրադարակչական մարզի մեջ նաև հայ ավետարանական եղեցին ունեցած է փեղուն կորձնեություն, ունեցած է իր Օսմանյան գարսության մեջ ավետափերը, որպեսի պաշտոնական մամուլը, ապա անցնելով միջին արևելք ունեցած է չանասերը, որպես պաշտոնական շաբաթաթերթ և խոսնակ հայ ավետարանական շարժման, ապա ունեցած ենք նաև պատանեկան արձագանքը, պատանիներու ուղված լույս քրքույկը, որ այս օրերուն նաև գրադարակվի Ամերիկայի Միասնական մեջ և պաշտնվի ամբողջ աշխարի մեջ, զհաց մեր անապազորդ անունի տակ, որ օրական խորհրդածություններ են հոգևոր, նաև ունեցած ենք հսկա հրադարակություններու ցանցը, մեր հովիվներեն վերաբադվելի Քասունի, վերաբադվելի Հադիդյան և ուրիշներ հրադարակած են այ Հանասիրության, բատմության, աստվածապանության, նյութերու շուրջ, գրտական նյութերու շուրջ հսկա հետազոտություններ և հադորներ։ Այսօր ավետարանչականը հրադարակ է իր երամսիաթերթը, MA News անունով, հայ ավետարանական եկեղեցին Ամերիկայի մեջ հրադարակ է Forum անունով թերթը, այնպես որ հսկայական ներդրում ունեցած ենք հրադարակչական կետնի վրա, թե անցյալին և շարունակենք զարկ տալ այսօր, թե Հայաստանի մեջ և գրգին ամենուրեք, ուր մեր գոյությունը կդանինք, անշուշտ փամփերը թուք քիչ առաջ կարձեմ հիշեցիք արդեն, որ Ֆրանսայի հայտարարների եկեղեցու միության պաշտոնաթերթն է։ Եվ պատվելի ճանկերով։ Պատվելի Ժիլբեր Լևոնյան, մենք խոսինք նաև երկու պարով, այս գործունեություններն անտին հոգևորի մասին, որովհետև այս բոլորը նաև ցեզի համար առնված են։ Գիտեք, միշտ ստացողը թերևս չի գիրեր, թե դուք ինչու գուտակ, բայց ստացողը գվերցնե ու գերտա, և նպատակը նաև այդ երջանկությունը տալն է կամ ապահովությունը տալ է այդ ստացողին, բայց այդ բոլորի մեջ նաև գա ի վերջո, որպես եկեղեցի
խորհուրդ Հիսուսի Քրիստոսի խոսքը հասցնել, եւ քանի որ Բան Խանջյանը նշեց, որ հայ ավետարանական եկեղեցին ավետարանի ուսուցման իման վրա կերտված է, բայց այդ չի նշանակում, իսկները ուրիշ ուսուցման վրա կերտված են, արդյոք այդ հոգևոր բաժինը քեր իշխող է ձեր առակելության մեջ, թե արդյոք դարձած է հայ ավետարանական եկեղեցին ավելի ընկերային գործունեության ոլորտ մտածե։ Գիրգերդու մեր պարապանության բաշտամունքի հայերենի կարոզ ես պատրաստած եմ, եւ ճիշտ այս ուղությամբ պիտի խոսեմ։ Ասվածաշունչ գսել է, հավատք առանց գործերը մեռած է, բայց գործ առանց հավատքի բարապ միջոց է, բարապ գալված մնի։ Հավատքն է, որ նշնչեց ավետարանչականը, որ դեմ յության ժողովի մեջ, Ուաշտեստերի մեջ, եւ երեք էր գարձեմ հունիս յոթին ձակումի օրը, Հիսուսի սերն է, որ գներշնչի այս բոր աշխատանքը։ Օրինակ դամ, երբ Հայաստան գերտանք ծառայելու դարիների վեր, գամ ուրիշտ է, պաս Հայաստան արնենք, եթե միան պարիսիրական կործնենք, ինձ համար մեր նպատակի չենք հասնիր, շատ դնողներ գան և ասվազոշներ նողներուն, բայց ավետարանչականի և Հույս Հայաստանի համար, որ Ֆրանսիա ավետարանագիտություն կորզող ծերքն է, գետրոնը Քրիստոսն է։ Առաջին ժամբարերին, որ Հայաստան 90 թվականի աղետյալ երախաներուն 150, ամեն արդու նախաճաշ, գեսորի ճաշ, երգվա ճաշ, վեճ խաղ, ծերին աշխատանք, բայց ինձ համար կարևոր հավաքույթ ժամադասին էր, երբ մանուկներուն և ջոգադավարներուն ժորս գսենք Հիսուսի գյանքը գպատմեի, և այն օրվանի վեր մենք ունինք առաջնորդներ, Անդրանիկ Մելանյան, որանոնք դնորեն էին, Անդրանիկը անաստված էր, Մելանյան Քրետ է, և արդուներ գտեսնեի, թե գնստին մանուկներուն հետ։ Երբ Հիսուսի գյանքը, սերը, փրկությունը, նոր գյանքը գուսումնացան իրենց, ոչ մանուկները ազնվեցան, բայց այս երկու դնորենները, և այսօր հոգևոր վերստի ծնունդ ունեցան։ Մելանյա մեր Թոբրոցին, Ավետիս Թոբրոցին դնորենույն է, և քանի դեռ առաջ մեդալը ստացավ Ոսկե Մատան Հայաստանի մեջ, և Անդրանիկը մեր մամուլի պատասխանատու է։ Ինձ համար հավատքը և պարիսրական կորզը միասին է, բայց Հիսուսին չորավ, ոչ միայն Աստծո սերը կարոզեց, բայց անոթիները գերագրեց, միրարները ողջունեց, սկավորները մխիտարեց, հայ ավետարանական եկեղեցիներուն և ավետարանշականի ծառայությունը իր առաքելությունը ասիգայի, Քրիստոսը ջանցնելն է, և որ մսպիդակի մեջ էի, որ շատ գծարենք միասին հոն, հոգնած էի, մի մեկ ինձի գտեսնե, և գսի, թոքեք Բադվիլի Լևոնյան, սի այո, ես եմ, սա հարցում ունիմ սեզի, ինչու համար դուք մեզի ավելի գսիրեք, քան թե մենք հայերս իրարու գսիրենք, սի որ դե մեր մեջ ունինք Աստծո սերը, և Աստծո սերն է, որ գմղի այս բոլոր պարիսիրական ծառայությունը, և ես ասում պարկ ուդամ, որ ավետարանչականի պես առաջնորդներ եղած են, և մինչև այսօր պարոն Խանջյան և ուրիշներն ալ, որ զուգտի մենք երկու ոտք ունինք, մեկան հավատքը, մեկանը կործը, մեկանը կործը մենք հավատքը, այսօր համար է Վարդան մեզ համար մեր առաքելության սեմ քոյաբաճար սա է։ Լավ, եզրակացուցիք հայի ավետարանական եկեղեցու և ավետարանչական ընկերակցության գործունեությունը պատվելի, հիշեցնեմ, որ այս կիրակի տեղի կունենա 10 հունիսին, ժամը 10:30-ին, ուրեմն աղոտք, Պաշտամունք, Պարապանության Պաշտամունք, Պարը կպնդրեի, Պաշտամունք, Պարապանության Պաշտամունք ունինք, ուրեմն Իսիլե Մուլինոյի եկեղեցի են ներս, 28 ավենյու Բուրգյան, և որում պիտի հետևի հավաք, որպեսզի նաև ոչ թե միայն եկեղեցու մեջ, այլ եկեղեցի են դուրս իրար հետ հաղորդակցվի մարդիկ, նշեն այս լավ առիթը,
եւ երախտագիտության առիթեի վերջո, որովհետեւ բոլոր այն մարդիկ, թերեւս այսօր Բանո Խանջյանի հետ խոսինք, բայց ոչ միայն գործադիր տնօրեն ղեկավար, այլ հազարավոր կամ հարյուրավոր մարդիկ, որոնք գործած են օր մտերոս բնակն օպերած են աղքատի համար, ատոնց անունը չի հիշվիր, բայց անպայման, որ մեր մտքերում մեջ պետք է իմանանք, որ այդ մարդկանց շնորհիվ է, որ այս մեծ անուն, ղեկավարներու անունները ավելի երևելի դարձան 100 տարվա ընթացքին խոնար հերոսներու ծառայության քրդինքի ծանր աշխատանքի լումային անշուշտ դեսլագանին վրա հիմնված է այս կազմակերպությունը, այն ինչ որ է այսօր։ Այսօր մենք կխոնարհենք այն բոլորին առջև, որոնց անունները չենք հիշեր, որոնց անունները չենք արձանագրած, որոնք իրենց ներդրում ունեցած են այս կազմակերպության այսօրվա վիճակին և ծառայության։ Վաղի դիգում դոնք գա ճաշկելույթ շաբաթքի շեր պասի սրայի մեջ և գիրագիարավոտ և մեր ունգնդիրները գրնան մասնակցիլ այո գրնան հերացայնը գա գրնան հերացայնել և գիրագիարավոտ պարապանության բաշտամում իսիմնիու եգերեցին 90 ամյակ, ավերանշանի 100 ամյակ և պոլո ֆրանսեի հայ հովիվներ ներգա բիդելան բադվիրագություներով Եվրոպայի, Գերմանիա, Հոլանդիա, Բելգիկա, Հունաստան և Բելգիային ներգացուցիչ բիդելան, Ամերիկային 15 հոգի չափ բադվիրագություն մեծ պարապանության առիթմն է այս ուիքենդը և գիրագի առավոր ժամդասուգեցին բաշտամունքին ազատ է, ով որ գուզեմիզ ետ ուրախանալ, ազո պար դալ, ազո խոսքը լսել և միասին վերջը ընդունելություն վա ելել պար եգածեն։ Շնորհակալություն պարոն Զավեն Խանջյան, հիշեցնեմ, որ գործադիր տնօրենն եք Ամերիկայի հայ ավիդարանչական ընկերակցության, շնորհակալություն կրկին վերաբացվելի Լևոնյան, որ այս առիթը գնձայեք մեզի, ձեր լավ հյուրերը նաև բերելով դեպի IPFM և բաժին հանելով նաև մեր ընկերներուն, որովհետև ի վերջո մենք իրար պիտի ճանչնանք և ռադիոն այն գործիքն է, որ առիթը կուտա իրար ճանչնալու։ Շնորհակալություն։ Մենք շնորհակալ ենք Վարդան IPFM-ի հյուրասիրության համար։ Շնորհակալ ենք այս առիթին համար։